Sik, Eraci, Serži, Sikti, Serži, Sikti. Իսկ հիմա ուզում եմ խոսքը տալ իմ զինագից ընկերոջը Տիգրան Մախուլյանին, խնդրեմ Տիգրան. Եթե հետևում եք, երիտասարդներ կան, հրաշալի երիտասարդներ կան Հայաստանում, մատղաշ երեխեք, որոնք այսօր վճռական խոսք են ասում, որոնք այսօր փողոցներ են փակում, ու հաստատ գիտեն, որ իրանց վտանգ ասպարի։ Ես ուզում եմ տեսնել գլենդելում ապրող բազմահազար